Pariur Sireli Herostati Dog, Pariur Sireli Gorzangener, CZT Sharige. Եվ այսօր պատրաստել ենք շատ համեղ պաստաներից մեկը, որը սաղմոնով պաստան է. Ըստ սկզբում, սաղմոնը մի թեթև աղ բրբեր ցիտաբտրից հետ ենք անելու եւ ուղարկելու ենք ջրոց, իմիջալոց մենք պաստան ենք խաշելու եւ սոսն ենք պատրաստելու. Իրենք շատ հեշտ պատրաստվող ճաշ է, որովհետեւ մի քանի հատ իրար հետ ենք անում, նույն ժամանակը չենք կորցնում ավելի ժամանակ եւ ստանում ենք շատ համեղ ուտելիք. Այսօրվա մեր պատրաստումի համար ասեմ ձեզ մեզ ինչ պետք է. Ստեղ գա մոտավոր 400 գրամի չափ սաղմոն, fresh salmon, tan salmon. Ստեղ ունենք 5 հատ սխտոր, որը սոսին օգտագործելու ենք. Ստեղ ունենք 4 գդալ կարակ. Այնտեղ ունենք մի բաժակ fresh cream կամ ովևէ մեկ սերուցքի տեսակ կարող եք օգտագործել։ Ես միշտ fresh cream-ն եմ օգտագործում, որովհետև ինքը ավելի հեշտ է պատրաստվում եւ ինքը թանձր է, ես թանձրներն եմ սիրում։ Ստեղ ունենք մի փունջ սպանախ, ստեղ ունենք մի հատ բուլկարական բրբեր, դե ես այս քույնն եմ զատած, դուք կարող եք կամ այս քույնը կամ կանաչ կամ դեղին, որպեսզի համատրությունը լավ լինի սաղմոնի եւ փաստայի հետ։ Ստեղ ունենք մի բաժակ պարմեզան, ստեղ ունենք ցիտաբտրից հետ աղ բրբեր։ Իսկ այս բոլորին ինչ փաստա ենք օգտագործելու, ասեմ։ Դելվերդեի պապարդելլի պաստան ենք օգտագործելու, ֆետուչինիի նման է, բայց ինքը ավելի հաստ է։ Եթե ունեք այս տեսակի տարբերակ, ավելի հաստ բարակ, կարող եք օգտագործել, եթե չէ ֆետուչինի, եթե չէ նույնիսկ ֆետուչինի տագլիատելլի կարող եք օգտագործել տապակ երկար։ Կարող ենք փանալ արդեն եւ թնել պաստան եփի։ Միջև պաստան եփի, հետո սաղմոնը ուղարկենք։ Միջև սաղմոնը ուղարկենք, մենք սոսը կպատրաստենք, տեսակ ինչ հեշտ է։ Իսկ այս բոլորը սկսյալ պաստայից եւ սաղմոնից եւ բոլոր համեմունքներից դուք կարող եք Pramstor GTM-ից պատվիրել կամ ցանկահարել կամ արդեն application ունին, կարող եք application-ով շատ հեշտ մի ռոպեով պատվիրել։ Ուրեմն, պաստան ճուրը արդեն մեր պատրաստ է, կարող ենք բարձրացնել մի քիչ, ավելացնել մի թեթև ցիտաբտրից հետ։ Եվ մի թեթև աղ։ Ավելացնում եմ պաստան։ Մի հատ խառնում եմ եւ արդեն կարող ենք բարձրացնել։ Անցանք կորձի։ Հիմա ինչ ենք անում։ Բերում ենք այսպիսի չերոցի համապատասխան ապսե, վրան թնում ենք յուղատուղտ կամ parchment paper եւ վրան հիմա սաղմոն ենք ավելացնելու։ Իսկ սաղմոնը եղածին պես բիդի թնենք, միան վրան ավելացնենք աղ բողբեր ցիտաբրգից հետ, բայց ես երկու կաթիլ իրա ներքևը թնելու եմ։ Այս բողբերը իրա կողքն եմ ուզում թնեմ։ Իմիջալոց այս տեսակի ճաշերը, որ իրար հետ նույն ապսեյում ապատրաստում, ինքը ավելի շատ համեղ է, նախ որովհետև մեկը մույսին, օրինակ սաղմոնը իրա յուղը տալիս է այդ փանչարեղենին եւ այդ փանչարեղենը տալիս է իրա համը, ասենց ավելի համովա լինում եւ ավելի հեշտ։ Մի հատ շփում ենք մեր ձեռքով։ Ավելի համովա լինում։ Այսպես թնում ենք աղը։ Մի քիչ սաղմոնի վրա, մի քիչ բրբերների վրա։ Բրբեր, fresh։ Դե ինձ սիրելիները, ստրել ենք ցիտաբտրից հետ աղ եւ բրբեր եւ ուղարկենք չրոց։ Մեզ պետք է մինիմում 12 մինիտ, մաքսիմում 15 մինիտ, որ իրենք պատրաստ եփած լինեն։ Նայում ենք պաստային։ Արդեն կարող ենք հանել։ Դե ինձ սիրելիներս, մեր պաստան պատրաստ է, արդեն խաշած է։ Սաղմոնը պատրաստվում է, կարող ենք սկսել սոսը։ Սկզբում ավելացնում ենք ցիտաբտրից հետ, մոտավոր 3 ճաշիկ թան։ Կարող ենք միացնել եւ սկսել ճզմել սխտորները։ Այս ցիտաբտրից հետ եւ սխտորը ինչքան եմ սիրում իրար հետ, ինչ ճաշ գուզե թող լինի ինքը։ Ոնց որ արդեն սկսում ես, որ համովա լինելու։ Այսինքն իրենք սազում են ցեթե եւ սխտորը թե կարմիր
սոսի հետ, թե սպիտակ սոսի հետ։ Դրա համար շատ կարևոր է այդ սխտորի ինչի մեջ եք ճզմում կամ ինչի մեջ եք եփում սկսվում ճաշը։ Եթե ցիտաբտրից է, թե ուրիշ համադալիս, եթե ուրիշ տեսակից է թերեն, պուսական ուրիշ համադալիս։ Դե ինձ իրենց, ավելացնում եմ կարակը, որպեսզի լինի կոմբինեշն կարակի եւ ցիտաբտրի հետի։ Արդեն կարող ենք կրեմ ֆրեշը կամ սերուցկը ավելացնել։ Բացում եմ, կարող ենք մի քիչ ցածացնել արդեն, որ ինքը հանգիստ բացվի։ Մի հետև կարող ենք պաստայի չուրից ավելացնել։ Եվ խառնել։ Բացում ենք սոսը, սերուցք իրար հետ ենք խառնում։ Եվ արդեն պարմեզանը պետք է տնենք։ Ուրեմն, պարմեզանը ես գրեթե այսի մեկ բաժակ է կամ մի բաժակ է, ավելացնել մի քիչ դողելու եմ վերջավորության դիզայնի։ Դες արդեն բացվեց ինքը, հեսա ավելացնում եմ։ Խառնում եմ լավ։ Եվ աղ բերն եք տնելու։ Աղին բղբեղին չափսը դուք կարող եք որոշել, այսինքն ինքը պետքա մոտավոր, եթե ասեմ ստանդարտ վիճակով գես գտան աղ եւ քառորդ գտան բղբեղ։ Իսկ ավելի բակաս, ավելի դուք կարող եք այդ որոշել։ Մի քիչ էլ fresh բղբեղ։ Խառնենք։ Այս կարող ավելացնենք։ Դե ինձ սիրելիներս, գնանք մեկած համոնին այնք, եթե եղել է, կարող ենք հանել դուրս, որ հանգստանա, մենք շարունակենք։ Վաու, շատ համով այրևում, յամի։ Դե ինչ, սոսերնից պատրաստ է, ուրեմն։ Այս թողում ենք մի րոպե հանգստանա, մենք շարունակում ենք, ավելացնում ենք պաստան, հետո ավելացնում ենք սպանախը, վերջավորության ավելացնում ենք բոբերը եւ սամոնը։ So, այս պաստանը ավելացրեցինք։ Սպանախը։ Փորձում ենք խառնել։ Դե ինձ սիրելիներս, արդեն հիմա պետքա ցուկը ավելացնել եւ բղբեղները։ Բղբեղները կարող ենք այսպես առնել եւ ավելացնել։ Ես 2-3 հատ թողելու եմ, որպեսզի վերջավորության զարդարենք։ Իսկ սամոնը կարող եմ այսպես կտրադել։ Ստեղից անուշիկ 2 հատ մու վերցնում եմ մեզ համար, որ վրայի համար տնեմ եւ շարունակենք։ Ահա։ Էս էլ կտրում եմ։ Ավելացնում եմ։ Արդեն խառնում ենք, մենք կարող ենք անցնել նույնիսկ եւ խառնենք։ Դուք այսպիսի համով, սաղմոն, պաստայով չեք կերած, կարծեմ չեք կերած, յամի յամի, կարող ենք մատուցել։ Ավելացնում ենք, ես մի քանի ադը որ պահել էինք։ Արդեն հիմա կարող ենք մի թեթև ազատ կեղ իրա վրա դնել։ Եվ մի թեթև էլ պարմեզան։
Ardeint sirelineres, a arten uneng shat hest padrastvogh pasta, vorë spitak sosova paganum yev salmonov. Salmonin deghe yete uzumek hav te pokharinel, hankist karogh ek pokharinel. Pats amen parake shat hest ճաշը կարող եք ձեր համար պատրաստել, կարող եք ձեր հյուրերի համար պատրաստել անշուշտ հպարտանալիք ճաշը, որովհետև ինքը շատ healthy է, շատ արագ է պատրաստվում եւ պրոտինով եւ ցննդարար է։ Ձեզ բարի խոճակ եմ ախտում, դեք գիտեք այս ամենը, կարող եք ձեր բերել primestore.am-ից կամ պատվիրել online, կամ պատվիրել ցանկահարելով, կամ պատվիրել application-ով։ Ձեզ բարի խոճակ եմ ախտում, անպայման կպատրաստեք։ Իրական գսեմ, սպասում եմ ձեր արձագանքներին։ Ինձ կգրեք անպայման, okay? Stay tuned.